Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, քննարկման եւ փաստերի եւ փաստարկների համար։ Ես նախ ուզում եմ ասել, որ ես միշտ կողմնակից եմ եղել եւ այսօր էլ կողմնակից եմ Հայաստանում դատավորների թվի մեծացման։ Դա ինձ համար նույնպես շատ կարեւոր թեմա է եւ համոզմունք է։ Եւ ուզում եմ ուղիղ ասել, որ խնդիրը իմ ընկալմամբ եւ իմ դիտանկյունից ամենևին ֆինանսական հնարավորությունների հարց չի։ Այստեղ կա շատ կարեւոր քաղաքական հարց, որովհետեւ հիմա ես ճիշտ է ձեռքի տակ թվեր չունեմ, բայց գոնե թե կարծում եմ կա ընդհանուր ըմբռնում, որ վերջին տարիներին կառավարությունը դատական համակարգի ֆինանսավորումը էականորեն ավելացրել է եւ բոլոր այդ նիստերում, երբ որ որոշում է ընդունվել համապատասխան, ես հատուկ անդրադարձ եմ կատարել այդ թեմային եւ իրոք դա իմ համոզմունքն է, որովհետեւ այսօրվա միջավայրում նաեւ, ասենք, դատավորների, քննիչների, դատախազների աշխատավարձ բարձրացնելը, համաձայնեք, ինքը քաղաքական, այսպես ասած, վատ երանգ է ստանում, թե այսքան պրոբլեմի մեջ էդ էր ամենակարևորը։ Ես միշտ ասել եմ, որ ես ուզում եմ մարդիկ ընկալեն սա, որ կառավարությունը դա անում է, հազար ներողություն, ամենայն հարգանքով, ոչ թե դատավորների, դատախազների կամ քննիչների սիրույն, այլ հանուն քաղաքացիների, որպեսզի հենց արդարությունը եւ արդարադատությունը ավելի հասանելի դառնա նրանց համար։ Հիմա, բայց արդյունքում ինչն է, իմ ասածը հույս ունեմ ճիշտ կհնչի։ Խնդիրն այն է, որ երբ որ հանրությունը էլի այդ ներդրումը անում է, ինքը որոշ ժամանակ անց պետքա տեսնի դրա արձագանքը, ինքը պետք է ասի իսկապես այդ ներդրումը արվեց եւ ինձ համար արդարությունը, արդարադատությունը դարձավ հասանելի։ Բայց երբ որ դա տեղի չի ունենում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ մենք պետք է ընդունենք, որ սա տպավորությունների մակարդակ է, որովհետև ոչ մեկ չի գնում, համեն դեպս նրանք, ովքեր չեն առնչվում, գործերը թերթում, նայում եւ այլն։ Տպավորությունը շատ կարեւոր է։ Կառավարության համար առաջանում է քաղաքական խոչընդոտ, որովհետև էլի մենք պետք է բացատրենք, բա այն նախորդ շրջանի ֆինանսավորման եւ որոշումները ինչի հանգեցրին, որ մենք հիմա հաջորդն ենք անում։ Ինչ որ մի ձևով չափելի արդյունք մենք պետք է ունենանք եւ այդ առումով ուզում եմ ասել, որ տեսեք, մենք խոսում ենք տասնյակ հազարավոր գործերի մասին, բայց այդ տասնյակ հազարավոր գործերը, այո, ընդհանուր առմամբ, բայց այդ գործերի մեջ կան առանձնահատուկ տպավորություն թողնող գործեր, որոնց վերաբերյալ մարդիկ 10,000 գործի չեն հետևում, մարդիկ հետևում են 1, 2, 3, 4, 5, 10 գործի։ Եվ դրանք թողնում են տպավորություն։ Եվ այդ տպավորությունն է, որ տարածվում է բացարձակապես ամեն ինչի վրա, որովհետև տեսեք, դուք ասում եք, որ այո, մեծ թվով դատավճիռներ կայացվում են, ընդհուպ օրինական ուժի մեջ են մտնում, բայց տպավորություն ստանում են այն գործերից մարդիկ, որոնք այդպես էլ չեն ավարտվում, չեն ավարտվում ուղղակի, հասկանում եք, որևէ ձևով չեն ավարտվում եւ մեծ է հավանականությունը, որ չեն էլ ավարտվելու։ Եվ մեծ է հավանականությունը, որ այդ գործերի ձգձգման անվերջ ռեսուրս կա, եւ դա հետեւյալ տրամաբանությամբ, որ այդ դատավարության բոլոր մասնակիցները սպասում են կամ աշխարհքաղաքական, կամ ներքաղաքական, կամ բնակլիմայական փոփոխությունների, որպեսզի այդ ամեն ինչը տեղի ունենա։ Այսինքն ֆունդամենտալ պրոբլեմը այստեղ է, որ մեր վիճակագրությունները, այո, ոչ մեկ դա չի կարող ժխտել, բայց կան նշանային իրավիճակներ, գործեր, եւ մենք ընդ որում միայն դատավարական օղակում չի։ Ես օրինակ, ասենք, երբ որ իմանում եմ, որ իսկապես կա քրեական գործ, որը տարիներ է տևում, ասենք մենք քրեական գործեր ունենք 7, 8, 9 տարի նախաքննություն է տեղի ունենում, որը իհարկե հին կասեցման ինստիտուտը, ես չգիտեմ, հիմա ինչ որ վերափոխման է ենթարկել, ես դրանց մասին չեմ խոսում։ Այսինքն մենք պետքա այստեղ էլի ես ուզում եմ ամփոփել նրանով, ինչից սկսեցի։ Այս օրգանիկ կապը հանրության հետ եւ այդ թվում այդ ուղերձների մակարդակով շատ կարեւոր է, որպեսզի արդարության եւ արդարադատության հանդիպումը տեղի ունենա, որովհետեւ արդարադատությունը պրոցեդուրա է, արդարությունը տպավորություն, շատ ճիշտ նշվեց։ Այսինքն պրոցեդուրայով մենք պետքա, երբ որ պրոցեդուրան եւ տպավորությունը համընկնում են, եղավ որ մենք մեր հարցը լուծեցինք։ Մեր հարցը այնտեղ է, որ պրոցեդուրան եւ տպավորությունը տարբեր են։ Շնորհակալ եմ բանախոսներին եւ նաեւ կազմակերպիչներին։ Իմ հարցը հետեւյալն է, գիտեք, արդարադատությունը դա նաեւ մարդիկ են, ովքեր իրականացնում են այդ արդարադատությունը։ Քննիչ, դատախազ, դատավոր եւ նաեւ հանրային վերաբերմունքը հաճախ պայմանավորված է լինում այդ անձանց ով լինելով։ Մենք օրինակ տեսնում ենք, որ բացասական բարեվարքությամբ ամենաշատ նշանակումները հենց դատական համակարգում են։ ԲԴԽ-ն եւ Ազգային ժողովը լիդերներն են, բացասական առումով լիդերներն են, բացասական եզրակացություններով անձանց տարբեր ուրեմն դատավորների պաշտոններում նշանակելու առումով։ Մենք տեսնում ենք, որ մի շարք հանգուցային դատական պաշտոնների նշանակվում են ակնհայտ պրոբլեմատիկ մարդիկ։ Հակակոռուպցիոն դատարանի նախագահ նշանակվել է մի մարդ, որ նախքան նշանակվելը մի քանի տարի շարունակ տարեկան հարյուրավոր օրերի կեղծ գործուղումների էր գնում, դրա համար գումար էր ստանում։ Ճիշտ է, հետո մեղքը ընդունել է, գումարը վերադարձրել է պետությանը, բայց ես չգիտեմ, հանրությունը արդյոք կարողանա վերաբերվել այդ մարդկանց որպես իրոք իր անունից արդարադատություն իրականացնելու ունակ անձինք։ Կամ օրինակ, պարոն վարչապետ, ինչպես կվերաբերվեիք դատական համակարգի, երբ որ հանգուցային պաշտոնի նշանակվեր մի դատավոր, ով որ ինչ որ մեկին, ում դուք ճանաչում եք, ում գիտեք, որ անմեղ է, մի տարի 11 ամսով ազատազրկած լիներ։ Բոլորը գիտեն, որ անմեղ է, բայց այդ դատավոր իրան մի տարի 11 ամսով զուտ քաղաքական պատճառներով դատապարտած լիներ եւ հետո այդ դատավորը նշանակվեր հանգուցային պաշտոնի։ Այդ դատական համակարգին հնարավոր չի լինում, երբ որ տենց անձինք են նշանակում, հնարավոր չի լինում վերաբերվել որպես իրապես մեր բոլորի անունից արդարություն իրականացնող գործիք։ Շնորհակալություն։ Պարոն Հովհաննիսյան, նախ մի տարի 11 ամիս չի, 7 տարի է, սկսենք դրանից։ Եւ երկրորդն էլ, գիտեք, իրականում շատ բարդ հարցեր կան եւ այդ հարցերի բարդության մեջ մտնում է նաեւ հետեւյալը, թե ինչքանով մենք մեր անձնական տպավորությունները եւ փորձառությունները պետք է կիրառենք նաեւ մեր ամենօրյա հարաբերությունների մեջ եւ տարբեր պաշտոնեական կարգավիճակներում եւ այն ինչ որ ասում եք խնդիր է, բայց դրա հակառակն է կարող է խնդիր լինել, որովհետեւ եթե նախորդող շրջանում նայենք, պետք է հասկանանք, որ իրականում շատ տեղերում եւ մեծ բարդություններ կան։ Ես իմիջիայլոց, գիտեք, այստեղ դատական համակարգում գոնե իմ ստացած տպավորություններից կան նաեւ այլ պրոբլեմներ, որ օրինակ կան, եթե ես ճիշտ եմ, իմ ինֆորմացիան ճիշտ է, կան նաեւ որոշակի հանգուցային դերակատարում ունեցող դատավորներ դատական համակարգում։ Օրինակ, կան, եթե ես ճիշտ գիտեմ, ես չեմ բացառում, որ սխալ գիտեմ, կան դատավորներ, որոնք ավելի մասնագիտական, ավելի շատ խորհուրդներ են տալիս մյուսներին, այդ խորհուրդներով մատակարարում են մյուսներին եւ կան դատավորներ, ովքեր ավելի շատ օգտվում են այդ խորհուրդներից։ Ես չգիտեմ դա զուտ օրենքի տրամաբանությամբ ինչքանով է ճիշտ, ինչքանով է սխալ, բայց այդ խնդիրները կան եւ նաեւ կա նաեւ այն պրոբլեմը, որ մենք 40%-ով ունենք դատական համակարգում եւ ընդհանրապես տարբեր համակարգերում ունենք դեֆիցիտ եւ նաեւ մարդկային ռեսուրսի պրոբլեմը նույնպես պետք է հաշվի առնենք, բայց դες նաեւ ընդունում եմ, որ ձեր նշած դեպքերը իրենք նույնպես տպավորություն են թողնում եւ այդ տպավորությունները թերևս նաեւ ծանր ազդեցություն են ունենում հետագա ընդհանուր ընկալման վրա։ Հիմնական մեր խնդիրը կոնկրետ հանրային պաշտպանի գրասենյակի գործունեությունն է, որը անմիջական կապ ունի արդարադատության ուշացման հետ, որովհետև 2023 թվականին, հա, շատ առաջ չգնանք վիճակագրության հետ կապված, հանրային պաշտպանի գրասենյակը 70 հաստիքով վարել է 21551 գործ։ և 24 թվականին այդ թիվը արդեն դարձել է 31 830։ 2024 թվականի առաջի կես, երբ քննարկվում էր օրենսդրական փոփոխությունները և մի շարք այլ հարցեր, Ազգային ժողովում խոստացվեց, որ տրամադրվի համապատասխան ռեսուրսներ, այդ թվում հաստիքներ, հանրային պաշտպանի գործունեությունը էլ ավելի առումը դարձնելու համար։ Իհարկե 15 հաստիկ տրամադրվեց և մինչ փորձեցինք հաստիկները համալրել, ինչու փորձեցինք, որովհետև հանրային պաշտպանի աշխատանքը գայթակղիչ չէ։ Հանրային պաշտպանը չունի սոցիալական երաշխիքներ, հանրային պաշտպանը չի ստանում պարգևավճարներ, չի ստանում հավելավճարներ։ Եվ այս համատեքստում մենք շարունակեցինք աշխատել մինչև 2024 թվականի դեկտեմբերը համալրված 15 հաստիկներով։ Եթե չեմ սխալվում, դեռ մեկ կամ երկու հաստիկ չէինք հասցրել համալրել։ 2025 թվականին հաստատված բյուջեով պարզվեց, որ մենք 11 հաստիկ պետք է կրճատենք։ Ինչու՞։ Ինչու եմ այս հարցը տալիս, որովհետև դա նպաստեց նաև դատական նիստերի հանրային պաշտպանների մասնակցության արդեն չհասցնելուն։ Հանրային պաշտպանի աշխատանքը չի սկսվում միայն դատական նիստերի մասնակցելով, ձերբակալված անձանց անհրաժեշտ պաշտպանություն տրամադրելով։ Հանրային պաշտպանը նաև տեսակցում է դատապարտյալների, տեսակցում է նաև կալանավորված անձանց, մարտավարություն է մշակում, բողոքներ է գրում և այլն։ Այսինքն պետք է ունենա նաև բավական ժամանակ, որպեսզի կարողանա անհրաժեշտ պաշտպանություն իրականացնել։ Մենք այսօր առաջի եռամսյակում արդեն 31 881 քրեական և քաղաքացիական ընդհանուր գործերի համատեքստում ունենք 10%-ի աճ միայն առաջի եռամսյակի կտրվածքով։ Ինչու կրճատվեց մեր հաստիքները։ Եվ եթե հաստիքների համալրման խնդիր է, այդ դեպքում մենք ևս մեկ տարբերակ ունենք առաջարկելու՝ լուծել կամ մտածել գործիքակազմ, ինչպես քաղաքացիականով, այսինքն հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը ունի այդ գործիքները, որպեսզի կարողանա քաղաքացիական գործի շրջանակում զտումներ իրականացնել, մասնավորապես կատեգորիաների համատեքստում, իսկ քրեականով մենք չունենք։ Այսինքն, եթե ունեցանք պահանջ վարույթն իրականացնող մարմնից, դա կլինի քննիչը, դա կլինի դատավորը, մենք պարտադիր ապահովում ենք։ Եվ այս պարագայում, այո, հանրային պաշտպանը ամենօրյա ռեժիմով 4-ից 8 դատական նիստերի մասնակցելով, բնականաբար կարող է և չհասցնել։ Եվ դրա արդյունքում վերջին շրջանում նաև ունենք հանրային պաշտպաններին վարույթից հեռացումներ։ Այն պատճառաբանությամբ, որ այդ դատական նիստին չի ներկայացել, նույնիսկ այն դեպքում, երբ հանրային պաշտպանը ներկայացել է հիմնավորում այդ նույն դատական, նույն ժամին այլ դատարանում դատական նիստի մասնակցելու վերաբերյալ ապացույցներով։ Հարցս հետևյալն է. ինչու կրճատվեց հանրային պաշտպանի հաստիքները։ Շնորհակալ եմ, բայց կարծում եմ այնտեղ էլ հարցը մեր ընդհանուր գործելակերպի մեջ բոլորիս մոտավորության պրոբլեմն է, որովհետև իսկ մեզ ինչքան հանրային պաշտպան է պետք, քանի հաստիկ պետք է լինի, որ մենք դա համարենք բավարար, որովհետև ակնհայտ է, որ այն թվաբանությունը, որ դուք ներկայացնում էիք, նույնիսկ այն ավելն էլ է, բան, քիչ, եթե տրամաբանությամբ դնենք, և արդյունքում ստացվել է, որ որոշակիորեն նախկինի համեմատ ավելացել է։ Այսինքն իմ ասածն այն է, որ այստեղ էլ հարց կա, այս քանի պաշտպան է, այսինքն որ ենթադրենք կրճատված չլիներ։ Հիմա մենք ասելու ենք, որ մենք ունենք անհրաժեշտ հանրային պաշտպանների թիվ, դուք հիմա նույն լեգիտիմությունը կունենայիք, այդ նույն վիճակագրությունը բարձրաձայնել, ասել, որ այսքան հաստիկ ավելացրել եք, բայց քիչ է, պետք է մի այդքան էլ հաստիկ ավելացնեք, կամ հələ այդքանն էլ է քիչ։ Այստեղ անորոշությունների դաշտ, որ մտնում ենք, այդտեղ է մեր հիմնական պրոբլեմը։ Մենք դեռ չգիտենք, իսկ ինչքան պետք է դեռ ավելացնենք։ Դատավորների դեպքում գոնե ինչ-որ ստանդարտ կա միջազգային, ես չգիտեմ, հանրային պաշտպանների դեպքում էլ կա ստանդարտ։ Ուրեմն պետք է դնենք մեր ստանդարտը, երկարաժամկետ պլան ունենանք։ Նաև հայտարարագրման ինստիտուտի, համընդհանուր հայտարարագրման ինստիտուտ է այդքան քննադատված, նաև դրա հետ կապ ունի, որպեսզի մենք համոզվենք, որ ծառայությունը մատուցում ենք իրոք այն մարդկանց, ովքեր այդ ծառայության անհրաժեշտությունը ունեն։ Նկատի ունեմ, այո, բայց ձեր ասածից ստացվեց, որ ավելացել է, 15-ի փոխարեն ավելացել է մի փոքր, այսինքն 4-5 հաստիկ, 11-ը կրճատվել է, այսինքն 4 հաստիկ ավելացվել է, արդյունքում ստացվեց, որ էլի ավելացվել է, բայց ոչ 4-ը, ոչ 15-ը բավարար չեն։ Բա հիմա մենք ինչքան ավելացնենք, որ բավարար լինի։ Այսինքն այս անորոշությունների մեջ է, որ կառավարության համար միշտ կարևոր է, որ ծախսերը կան, հետո այդ խոսույթը այն ժամանակ էլ հաջորդ ալիքով եկավ այդ խոսույթը, որ բա հանրային պաշտպանները չունեն սոցիալական երաշխիքներ եւ այլն եւ այլն։ Այսինքն կառավարությունը հասկացավ, որ մի տեղ է մտել, որ հիմա անընդհատ, անընդհատ, ընդ որում լեգիտիմ, անընդհատ պետք է այդ ծախսերը ավելացնել։ Մենք մեկ էլ մյուսը, մենք իսկ այդ ծախսերը որտեղից պետք է ավելացնենք, հարգելի գործընկերներ, որ մեր հարգելի շատ գործընկերներ ասում են, հարկային այս համակարգը մի փոխեք այն համակարգի, թողեք մնանք այս համակարգում, հնարավորինս քիչ հարկ վճարենք, բայց ծախսերը ավելացնենք։ Ում հաշվին ավելացնենք ծախսերը։ Էդ էլ ասեք, որ իմանանք, ում հաշվին ավելացնենք։ Նույն մեր փաստաբանական համայնքը ասում է, որ շրջանառության հարկի դաշտում մենք պետք է աշխատենք եւ չենք ուզում ավելացված արժեքի հարկի դաշտում աշխատենք, որովհետեւ ավելի շատ հարկ պետք է վճարենք։ Բա ում հաշվին ավելացնենք այդ ծախսերը։ Մենք գաղափարներին քննարկմանը դեմ չենք։ Ես ուղղակի ուզում եմ, որ դուք էլ այդ տեսանկյունն էլ դիտարկենք։ Ավելացնում ենք, մեզ թվում է, այսա կասենք, վերջ, լուծեցինք հարցը, պարզվում է չենք լուծել հարցը։ Ոչ մենք չենք լուծել հարցը, այլև ընդհանրապես չենք էլ մոտեցել հարցի լուծմանը, որովհետև հարցի ծավալը այնքան մեծ է, որ մենք մտնում ենք այդ հարցի մեջ, ընդ որում այդ հաստիքների ավելացումը, ես հիշում եմ, կառավարությունում մի քննարկման արդյունքում ա եղել, որ մենք ասել ենք այո, շատ լավ, մենք կավելացնենք հաստիքը, բայց հետևից եկել են ուրիշ հարցեր, սոցիալական երաշխիքներ, եւ մեկը սա բավարար չի։ Իմիջիայլոց տենց խնդիրներ կան, նաև ուրիշ ոլորտներում, որ ենթադրենք, համայնքներում, համայնքում, որևէ համայնքում ինչ որ մի հարց կա, եւ այդ հարցը բարձրացվում է։ Ասում են, շատ լավ, կլուծենք այդ հարցը։ Գնում այդ հարցը լուծում են, եւ մարդիկ տեսնում են, որ այդ հարցը բարձրացավ եւ այդ հարցը լուծվեց, մեկ էլ օբյեկտիվորեն ոչ մեկի մեղադրելու չի։ Պարզվում է, տասնյակ ուրիշ պրոբլեմներ էլ կա, եւ այդ ուրիշ պրոբլեմները ոնց որ այդ բանը ամբարտակը ճեղքում ես, եւ այդ ամբողջ պրոբլեմների հեղեղը սենց դուրս է թափվում այդ բանից, բացված ամբարտակից, ու հասկանում ես, ասում ես, այս խնդիրը։ Բայց իհարկե ընդունում եմ ձեր ասածը, ես էս չեմ ասում հիմնավորելու համար, որ ձեր ասածը լեգիտիմ չի, ճիշտ չի, հիմնավոր չի, ուղղակի ինքը տենց տարբեր կողմեր ունի ու պրոբլեմատիկ է, որովհետև այո, փաստաբանը բա չունենա սոցիալական երաշխիքների համակարգ, քանի որ հանրության զուգահեռ է տարվում քննիչի հետ, դատավորի հետ եւ այլն եւ այլն։ Բայց էլ եմ ասում, կառավարության մտավախությունն է նա, որ Պանդորայի արկը կբացենք ու կառավարումը ֆինանսական տեսակետից կարող ենք եւ կորցնել։ Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ, քննարկման եւ մասնակցության համար։ Ես ուղղակի ուզում եմ վերջին մտքերը կիսեմ ձեզ հետ, ինչ որ քննարկման ավարտին ձևավորվեց։ Երևի մեթոդական առումով մի այսպիսի հանգամանք կա, որը թերևս ինչ որ իմաստով հնչած բոլոր ելույթների, նույնիսկ հարցերի, նույնիսկ պատասխանների մեջ արտահայտվեց, եւ կարծում եմ, ինչպես պետական կառավարման բազմաթիվ այլ համակարգերում, երևի ճիշտ կլինի ասել, որ արդարադատությունը իրականում գործընթաց է, որի հետ պետք է անընդհատ առնչվել։ Հիմա խոսքի վերջում, երբ որ պարոն Դադունցը ասեց, որ ապագայում մենք այս հարցերի պատասխանները փնտրելու առիթ չունենանք, իհարկե դա լիարժեք ընդունելի է, բայց ես համոզված եմ, որ այդ փուլում մենք նոր հարցեր ենք ունենալու։ Խնդիրը թերևս դրա մեջ է։ Ես կարծում եմ, որ ֆունդամենտալ հարցը այն է, որ մենք նույն հարցերին անընդհատ չպատասխանենք։ Այսինքն կան հարցերը, պատասխանենք, գնանք առաջ, համոզված լինելով, որ նոր հարցեր են ի հայտ գալու, որովհետև ես չգիտեմ այդպիսի երկիր, որտեղ կառավարությունը, իրավաբանական հանրությունը եւ ընդհանուր առմամբ հանրությունը արձանագրի, որ վերջ։ Ես էլ իմ խոսքում օգտագործեցի, ասացի, արդյոք սա այն կետն է, որը մենք ուզում էինք հասնել, բայց երևի պետք է ճշգրտել, որ մենք միջանկյալ արդյունքների մասին ենք խոսում, որովհետև արդարադատությունը անդադ պրոցես է, եւ ես մտածեցի, օրինակ, ճիշտ էր արդյոք եւ մեր հարգելի լսարանի բոլորիս համար, որ մենք այս մի քանի ժամը այստեղ անցկացրեցինք, եւ այս տրամաբանությամբ ես համոզված եմ, որ մենք ժամանակը շատ ճիշտ ենք օգտագործել, որովհետեւ գիտեք ինչ, անկախ ամեն ինչից մենք բոլորս, իհարկե հենց բուն դատաիրավական համակարգի ներկայացուցիչները ավելի շատ, բայց իմ նշած հանգամանքների բերումով կառավարության անդամները նույնպես, միևնույնն է, առանձին այս հարցերի մասին մտածում ենք եւ շատ հաճախ այս հարցերի մասին մտածելիս այդ պրոցես շարունակելու համար մեզ պետք է լսել այլ տեսակետներ, եւ ես իսկապես գնահատում եմ, նաեւ իսկապես շատ կարեւոր էր, որ քաղաքացիական հասարակության, փաստաբանական հանրության, քննչական բոլոր մարմինների, կառավարության, դատական համակարգի ներկայացուցիչներին մենք լսեցինք, եւ պարզապես ես լուծումը տեսնում եմ մի բանի մեջ, որ մենք չվախենանք հարցերը ձևակերպել, բայց նաեւ այդ հարցերի պատասխանները գտնելու ուղղությամբ առաջ շարժվելու մեջ էլ չվախենանք, գտնենք այդ հարցերի պատասխանները եւ անցնենք մյուս հարցերին։ Ես նկատի ունեմ, պետք է լինենք հետեւողական, եւ ես առաջարկում եմ այս ֆորմատով քննարկումները անել պարբերաբար, ուղղակի զուտ կազմակերպչական մասով տեսնենք ինչն է ավելի արդյունավետ, ինչը պակաս արդյունավետ, որպեսզի գնանք առաջ։ Ու շատ կարեւոր է, ես էդ էի ասում, իմիջիայլոց այդ հանգամանքն էլ կա, որովհետեւ մենք ունենք հակակոռուպցիոն քաղաքականության խորհուրդ, դատաիրավական բարեփոխումների ընթացքի մոնիտորինգի խորհուրդ, ամենատարբեր ռազմավարություններով մենք քննարկում ենք, եւ ես կարծում եմ, որ վաղուց ժամանակն է, որ մենք այս քննարկումները անենք հրապարակային, որպեսզի հանրությունն էլ տեսնի, թե ի վերջո ինչն է պրոբլեմը, որտեղ է պրոբլեմը, ինչ ենք քննարկում, ինչ փաստարկներ կան, ինչ հակափաստարկներ կան։ Մենք անկեղծորեն զբաղվում ենք արդարության եւ արդարադատության հարցերով, թե ընդամենը կարճ պաշտոնական հաղորդագրություններ ենք ուղարկում ցույց տալու համար, որ մենք կենտրոնացած ենք դրա վրա, բայց իրականում այդքան էլ չէ։ Եւ ես հույս ունեմ, որ եւ համոզված եմ քննարկման արդյունքում, որ հետեւողականությունն է միայն, որ մեզ ավելի բարձր բավարարվածության մակարդակ է տալու մեր արդարության եւ արդարադատության որակից, որը իհարկե չափազանց կարեւոր է պետության, մեր պետության հետագա զարգացման համար։ Շնորհակալ եմ բոլոր մասնակիցներին։